Ուրեմն 3-վա ես վերջում երկու բառ նորից կասեմ։ 3-վա ամփոփումը մեզ համար քիչ առաջ մեր սիրելի լրագրողներին էի ասում։ Կորյունը ժպտում է, ի՞նչ է ժպտում։ Անորսալի Ջոյի մասին, է անորսալի Ջոյը ո՞մա պետք, ի՞նչ ասեմ։ Ուրեմն 3, ուրեմն այդ քիչ առաջ ասում եմ, մեր կուսակցություններ, կազմակերպություններ, բոլոր իրենց միջոցներով հավաքված, երևի մի սկզբնական պատկերացում այն էր, որ կարող է մի 60-70 մեքենա լինի, դե մարդիկ կազմակերպություն են, կուսակցություն են, իրենք իրենց կազմակերպչական մեթոդներն ու միջոցներն ունեն, բայց միացած ժողովուրդը ամբողջ ինքնակամ իրենց հացով ու ջրով, իրենց բենզինով ու գազով, այդ միացած ահռելի ժողովուրդը, որոնց ոչ մեկ չի բերել, այսպես կոչված, չէ, ասում են բերենք, մարդ բերենք, սա է վախեցնում ես մարդկանց, այս էներգետիկանը վախեցնում ես մարդկանց, սրանից են իրենք տարակուսած, դրա համար աչք ձեռք փորձում են կետեր գտնել, մարդկանց կալանավորել, վախեցնել, զսպել, ճնշել, տները մտնել, հետախուզում անել, թիրախավորել, բայց չի ստացվելու, չէ, ասել ենք, ճշմարտության համար պատիվը կալանքի տակել լինելն էլ մահանալն էլ, ոչ մի կապ չունի, ի՞նչ ենք ապրում, մի հատ ես կանքյան, որ ի՞նչ անենք, գործի գրանք գանգտուն, ասենք գրանք մի երկու երկիր մանգանք տեսնենք, հետո բայց տեսած ու՞ր է գնալու, հողը դառնալ, ի՞նչ է դառնալու, ոչ մի բան, անարժեք, եթե հետևաբար մեր կյանքը գաղափարների կյանքը, արժեքների կյանքը, եւ արժե դրանց համար կրել այն բոլոր տեսակի կտանքներն ու տառապանքները, որոնք կարող են պատճառվել մեզ որևէ ձևով։